Ի՞նչ է պահքը։ Պահքը սանձ է, ինչպես Գրիգոր Լուսավորիչն է ասում, մարդու համար, ինչպես վարգող ձիուն են սանձում, որպեսզի հանկարծ ձորը չընկնի, մարդուն չկոտրի, հանդարտ քայլի, չափավոր, նույնն էլ մարդուն։ Պահքը մեր այս թոհուբոհի մեջ ապրած այս աշխարհիկ կյանքի մեջ, որ թավագլոր վազում է, մեզ էլ հետը տանում այս կյանքը, սխալներով լի, մեղքերով առլեցուն, սանձ է դառնում պահքը։ Մի տեսակ, ինչպես Լուսավորիչ հայրն է ասում, որպեսզի մենք զերծ մնանք այն բոլոր սխալներից, այն բոլոր մարդկային չարություններից, որոնք որ մարդը կամա թե ակամա, գիտությամբ թե անգիտությամբ կատարում է այս աշխարհում։